ծաղկել է այն եզերքը, որի համար կռվեցի, բերք է տվել այն հերքը, որի հոգսից ծռվեցի. Հազար երգեր եմ գրել, բայց երազիս մեջ անգամ դեռ չի ծնվել այն երգը, որի համար ծնվեցի. Տղաս երեք տարեկան էր, սիրում է իրեն լողացնել էլ, դաշտակում ջուրել է ցելպան երեխան։ Պապա ասմա, երեխա ժամանակս էլ եսպես լողանում, արդեն իրան մեծ աթվում, երեք տարեկանը մեծ բան աթվում իրեն, ես իլ ամեն տարիքում տղացել է, թե արդեն ծերացավ, երջացավ։ 50 տարեկանում գրել եմ մայրամուտից առաջացին, թվում էր վերջացել է կյանքը, դրանից հետո մի նոր բան, մի ես ինչ իմանամ, որտեղ է վերջանում, ալուրով լիկը տոպրակ ծակված, կամ ահաց գնում այն, երբ է այդ ալուրը վերջանալ, մատ չի ինքը չգիտի, կարևոր է որ պարտքերդ մարած մեռնես, ուրիշ բան չի կար։ Հույրս մասուր է կաղում, օգնականը ես եմ, հայրս աղուն է աղում, օգնականը ես եմ, մայրս ալուր է աղում, օգնականը ես եմ, տատս խմոր է շաղում, օգնականը ես եմ, պապս կախան է կախում, օգնականը ես եմ, հոգնել է բոցն օջախում, օգնականը ես եմ, ով ինչանի մեր թաղում, օգնականը ես եմ, վերջ, հոգեվարք ու թաղում, օգնականը ես եմ, տեսնենք ինձ ով է թաղում, ով կա, տանը ես եմ, օգնականը ես եմ։ Սիսյան շրջանը գալիս է Բանաստեղծ Սահյանը։ Այո։ Գալիս է Բանաստեղծ Սահյանը, որպես եւ Բանաստեղծ եւ այս շրջանի մարդ եւ ճանաչված, սրանք ինչպես են տեղավորվում։ Ամենավատը ճանաչված լինելն է, էլի, արդեն որ գիտես, քեզ ճանաչում է, մի քիչ ձգվում ես, մի քիչ տուն ես մտում, դուրս չես գալիս, չես ուզում փողոցում երևալ, որ հատուկ չասեն եկել է Երևա, մի խոսքով, լավ եմ զգում ինձ, բոլոր դեպքերում լավ եմ զգում և երբեք չեմ էլ մտածում, թե այստեղ Բանաստեղծ է եկել, այստեղ եկել է մի մարդ իր ծննդավայրը։ Ինչպես է ժողովուրդը զգում հիմի այս պայմաններում, մեր այսօրվա պայմաններում, ծանր, հանրապետությունը շատ ծանր պայմաններում է։ Բոլորս այդ պատճառները գիտենք, գիտենք հեւի երկրաշարժը, գիտենք մեր փետրվարյան օրերը, գիտենք փետրվարին հաջորդած օրերը, գիտենք Սումգայիտը, գիտենք, որ գաղթականներով լցվել է մեր երկիրը, այդ ժամանակ ինչպես է այս երկրամասը ինքը իրեն զգում և ինչով է պատասխանում այս բոլորին։ Դեղ առաջինը կուզեի ասել, որ առաջին ավտոշարասյուններից երկրաշարժին օգնող գնացել են Գորիսն ու Սիսյանը,
իրենք շատ մտահոգված են այդ հարցերով, գնացել են, աշխատել են, այնտեղ մարդիկ են ուղարկել։ Երկրորդը, այստեղից ինչպես գիտեք, մեր հարևանները, հարևան ժողովուրդը քոչեցին, գնացին, դրանք մեծ մասը անասնապահներ էին։ Եվ հանկարծ 1300 երիտասարդ կամովի դուրս եկալից դառնում է անասնապահ, միջնակարգ կրթությամբ, թերի բարձրագույնով, նույնիսկ բարձրագույն կրթությամբ մարդիկ գնում են անասուն պահելու։ Սրանից ավելի մեծ հայրենասիրություն ես չեմ կարող պատկերացնել։ Դրան գումարած շրջանը ինչ-որ մի 7 բնակավարում բոլոր շրջաններից առաջ է ընկել, և այս տարի անասունները շատ գեղեցիկ կարող է պահել։ Եվ ունի շատ մեծ զարգանալու հնարավորություն, որովհետև ունի նաև հրաշալի ժողովուրդ։ Մի 2 տարի առաջ ես մի քիչ վախենում էի, թե այս ժողովուրդն էլ է սպառող դառնում է անաշխատասեր, հիմնական իր հատկանիշը եղել է աշխատասիրությունն ու համեստությունը, սիսիանցու, համեստության համար չեմ վախեցել, որ հանկարծ, բայց տեսնում եմ, որ դրանք քիչ ձև է կազմում, և այս տարի տեսնում եմ, որ չտեսնված այդ աշխատասիրությունը մի քիչ ավելացել է։ Անհատական այնպիսի շինարարություն է սկսված և Սիսիանում, և գյուղերում, և այնպիսի ճարտարապետությամբ, որ ինքները կզարմանակ, արվում է, ամեն ինչ հրաշալի արվում է։ Քաղաքակրթությունը գալիս է, մի քիչ խանգարում է իրենց, մեր ասած հեռուստատեսության հետ միասին, տեխնիկան էլ է խանգարում, բայց ինչքան խանգարում է, այդքան էլ օգնում է, չնայած այդ հանգամանքներին, բայց ժողովուրդը, որը պահել է իր ավանդույթները, առաջին ինքը սկսեց վերականգնել կտավատը, ոսպը, հաճարը, վարսակը, ցանել, այսինքն հայկական խոհանոցը վերականգնել, օրինակ, մեկը ձեթը եւ այլն եւ այլն։ Այս պահպանությունը տրադիցիաների, ասենք, բառը դեռ ավելի օտարազգի, մեր ավանդույթները պահելը նույնպես ժողովրդի մեջ մնացել է, դպրոցականից սկսած մինչև բժիշկը գնում էր խոտնձելու, ես տեսել եմ իմ աչքով սարերը, որտեղ որ մի քիչ անձր է վակապել, որտեղ որ լանջեր կան, քամի կա, խոնավություն կա, խոտեր կան, այդ բոլորը հնցած բերել են։ Այդ շատ լավ բաներ են կատարում, ինձ շատ է ուրախացնում, և Սևդա Սևանը, այդ բուլղար գրողուհին, Գորիս էր գնացել, 2 օր առաջ եկավ ինձ մոտ, չմնաց իհարկե, կարճ ժամանակում ասեց, ես ինչ լավ ժողովուրդ, մեր երկիրը եթե անարատ մնացել է, անփորձանք, այդ Գորիսն ու Սիսիանը, այդ 2 շրջանը պահել են, իրենց ամեն ինչը, մարդկայնություն, ամեն ինչը, շատ հետաքրքիր էր դրսի օտարի աչքը, որ դա նկատել էր, ես չեմ ուզում ծրանով հպարտանալ, թե դիմարերիքն էիմ ծննդավայր, ինձ համար Հայաստանի ամեն կտորը ծննդավայր է և սրբություն։ Հարցը դա չի, հարցը նաև, որ լավ ժողովուրդ է, և այդ ժողովուրդը կարող է շատ մեծ արդյունքների հասնել, այնպեսի տեսեք այս տարածությունը, այսպես նայում ենք, նայում ես կարող է ջուրը եթե կա, եթե լինի կարգին հետաքրքրվող մարդ, կարող է աշխարհի բոլոր բույսերը աճեցնել այստեղ ու ծառերի ու մրգերը, ամեն ինչ, մինչև իր բանան աճեցրին այստեղ, Շամբի հովտում, ինչ ասես կարող են, մեկը կա Լոր գյուղում Հոգտիկ ազգանը ինչպես է, Ծատուրյան, այդ Հոգտիկ Ծատուրյանը փոքրիկ հողամասում չեմ անում, 500 մետր է, թե 800 մետր, այդ 5 մետրի վրա աշխարհի բոլոր ծառերը աճեցրել է, գնաս աշխարհի բոլոր տեսակի ծաղիկները կան, աշխարհի բոլոր տեսակի տամբուլները կան, ինչ ասես, արևադարձային կուլտուրաներից սկսած, եթե մի մարդ կարողա դա անի, բայց զարմանալիորեն այդ ժողովրդի նախանձը, ինչպես գրականության մեջ է, լավին նախանձում են, մի բան են անում, որ այդ մարդը չերևա, այդպես էլ ենտեղ, այս մարդը ոչ ոքը չի շահագործ, բան ողջ իր քրտնքով անում, այդպես է եպես գնացի, 400 մեղու է պահում, գրացի մեղուներով զբաղված էր այդ մարդը, ձուկ է, գետը մի ճահիճ, որ 1000 տարի այդ ճահիճը ոչ մի մարդ չի մտել, չեն թողում այդ մարդը, ուզում է ճահիճը մաքրի, տեղը ձուկ պահի, ծախի տա այդ մարդ կան, չեն ուզում, թե դու հանկարծ կհարստանաս,
դրան էլ գումար ենք այդ մարդը, ուրեմն ճանապարհները երկու եզրերին ծառեր ա տնկել, մենակ այս ծայրից այն ծայրը մեր գյուղի ծառեր ա տնկել, գնում են հանում, թե սա իր փառքի համար է անում, զարմանալի բան է էլի ժողովուրդ կոչվածը, բայց այդ մարդը անում է, եւ այս շրջանը մի հինգ մարդ լինի, ես ինչ ասեմ, դրախտ, դրախտ կարելի ա ստեղծել, ես ա իմ կարծիքը իմ շրջանի մասին, եւ շատ գոհ եմ, որ ես անգամ եկա, երիտասարդացա ու բանաստեղծություններ են գրվում են։ Նույն երկինքն է գլխիս վերև ու ոտքիս տակ նույն կածանը, բայց ուրիշ են ամպուանձրև և ուրիշ է ծիածանը, նույն արևն է գլխիս վերև ու ոտքիս տակ նույն մարկերը, բայց ուրիշ են ծառու տերև և ուրիշ է այգու տերը, նույն աստղերն են գլխիս վերև ու ոտքիս տակ նույն ափերը, բայց ուրիշ է ջուրն արդարև և ուրիշ է նրա բեռը, նույն տանիքն է գլխիս վերև ու ոտքիս տակ նույն հատակը, ավաղ ինչու նույնն է նաև մեզ բաժանող ամբարտակը։ Հիմա մեր ապրելակերպը, մեր արոյան, մեր տունը, մեր խոհանոցը, մեր հյուրասենյակը, շատ ուրիշ կերպ է, առաջադիմական է, հասկանում եք, բայց այդ բույրը, այդ կարոտը, դա մնաց շատ երկու մնաց, կապը անմիջապես կդրվեց, թե ինչ-որ մի տրամաբանական շարունակություն պետք համարել դա։ Շարունակությունը, որ կտրված չլինի, ինձ չգրեի, շատ էր կտրվել, էլի ասում, երբ 30 հոգի էր մեր ընտանիքը, բոլորը հավաքված, մեկը հնձից էր եկել, մեկը դաշտից էր, մեկը տավար պահելուց, մեկը կալն էին արել, եկել հավաքել, այդ պապն էլ արդեն, պապը արդեն երևի ծեր էին ասում, երևի ինձ շատ տարիքը փոքր կներ, դա էլ էր կալը, որ վերջանում էր, եզներն էր տանում, ուշացած պապը էլի դանդաղ, մինչև այդ եզները չբերեր, հլա մեկի ուզենել զանգակար, զնգար զգում էինք, ինքը չգար, դրա հոտերը չլավանային, ոչ չէ քացին չեր մոտենալ, դա պետի գար նստեր, հոր։ Ու եպ տադը ձերքն է առնում, հա շերեպը մերի։ Այմ է տա ինչից սկսեց, եթե չծայնագրեիք, կասեի հետ կախնիքը, որ հետե երբ եմ տուն ես գնում, տեսնեց քենիտ մի տեղա իր ընկերուներին հավակած կոֆե է խմում, կինիտ մի տեղա կոֆե խմում, տղատ մի տեղ հավակած արաղ է խմում, դու մտնում ես կտուտ չեն ես, մարդ եկավ թե չէ։ Միակ աշխատողն էլ դու ես, պապը ես, շանտեղ տնող չկա, պապը տունը պահելու մասին էլ չէր մտածում, նա էությունն էր, նա պիտի աշխատեր, հանկարծ ծնները որ ծալվում են ամաչում։ Եվ ամաչ է, հա։ Ամաչ, ոչ մի են ամաչում են, իմ մի օր էլ երբ հանկարծ ծալվել են ծնկները, զարմանքից քարացել ամոթի չիկնել, ոնց թե ինքը չպիտի աշխատի, դա նրա էությունն էր, նա չէր ուզում դրանով ոչ կարմիր տախտակ բարձրանա, ոչ նրան ասեն դու լավ ես աշխատում, ոչ որևէ կոչում, ես եմ ուզում, որ մարդը այսպես լինի, որ քիչ առաջ ինչ-որ հարց տվեցիր, որ այսքան վատ բաներ կան, դրա համար էլ ենք մենք սիրում, իհարկե, նույնիսկ են, որ ախր ես ինչպես վեր կենամ գնամ, այդ բանաստեղծության մեջ բոլորը լավ բաներ չի, որոնց համար չի կարելի գնալ, այնտեղ ահագին վատ բաներ կա, մարդ հոգու հետ խռովել կա, ուրիշ տեղ ասում է սեփական հոգուց բախտից խռովել չկա, կամ սեփական հոգին սեփական մոխրում խռովել չկա, սա լավ բան է, ահավոր բան է, դա հայը կարող է իր հոգին իր մոխրի մեջ խորովի, սա էս է, բայց սրանից հրաժարվել չեմ կարող, որտեղ ուրիշ տեղ էլ հրովել, իսկ որ տեղը հանա եղել, եկել արագացի լանջին ա կպել, դա լավ բան է, դա աշխարհի ամենամեծ եղերնի հետևանքն է, դրանից էլ ես հրաժարվել չեմ կարող, այսինքն այդ ժողովրդի վատից, այսինք դրա պատմությունից պոկվել հնարավոր չի, նրա կենսագրությունից, որտեղ դա քո կենսագրությունն է։ Ախր ես ինչպես վեր կենամ գնամ, ախր ես ինչպես ուրիշ տեղ մնամ,
Ախր ուրիշ տեղ հայրեններ չկան, ախր ուրիշ տեղ խորովել չկա, ախր ուրիշ տեղ սեփական մոխրում, սեփական հոգին խորովել չկա, ախր ուրիշ տեղ սեփական բախտից խորովել չկա, ախր ես ինչպես վեր կնամ գնամ, ախր ես ինչպես ուրիշ տեղ մնամ, ախր ուրիշ տեղ հոգի մեջ այսքան օրդություն չկա, այսքան վաստակած հոգնություն չկա, ախր ուրիշ տեղ ձյունի մեջ արև և արևի մեջ այսքան ձյուն չկա, ախր ուրիշ տեղ տեղահան եղած, եկած ու սերով արագած սարի ու սերի ենված սասնատուն չկա, ախր ուրիշ տեղ ամեն մի քարի, ծառի, ծակոսից, իմ աչքերով իմ աչքերին նայող մանկություն չկա, ախր ես ինչպես վեր կնամ գնամ, ախր ես ինչպես ուրիշ տեղ մնամ, ախր ես ինչպես ապրեմ առանց ինձ. Ձեր վերաբերմունքը ես գիտեմ երիտասարդների նկատմամբ, այ մենք ունենք դժվար մշակվող հող, քարքարոտով, ինչ-որ բան միշտ դժվար է մեզ մոտ ստացվում, հիմա ունենք նաև դժվար լուծվող հարցադրումներ, հարցապնդումներ, երևի թե սա մերն է և մենք պարտավոր ենք սա սիրել, հենց հատկապես սա պիտի սիրենք մենք, այդուք այս դժվարությունը մարդուն կոպում է, թե հուսատեսնում է, ինչ որ դիտանում է? Նայած մարդում ժողովրդին կոպում է, հատկապես մեր ժողովրդի բաները ավելի զգաստացնում և ավելի ուժեղացնում։ Ինձ թվում է այս դեպքերի, Ղարաբաղյան դեպքերի, 28-ից հետո, մինչև 28-ը դա գագաթներ, մեր աստեղային ժամներ, դրանից հետո եղած բոլոր տհաճություններին գումարած երկրաշարժը պիտի ուժեղացնի մեզ, հաստատ։ Ավելի ամրապնդի։ Առաջում դժվար է, բայց հետո ավելի կամրապնդի։ Այսինքն մենք պատրաստ ենք, միշտ մտածում եմ, սա է մերը։ Եթե չմոտ չացնես, դրանից վախենում եմ մի քիչ, շատ պատվիճակը հիմնի, ավելի կամրանա։ Ելույթ ունեցա օգոստոսին։ Օգոստոսին է դա։ Օգոստոսյան այդ հոյակապից եղավ, չրաշկեր, կրկնվեց այդ աստեղային ժամը, այդքան կազմակերպած թափոր դժվար է պատկերացնել, միտքս հիմնականում ասացի ընդեղ, որ սա կլինի գրականության մեր միայն աստեղային ժամ կա, բայց մերը եղավ աստեղային օր, աստեղային ամիս և աստեղային տարի կոչի ուտուրմը թիվը, այդ ասացի մեկը լով, արդեն ինչ-որ պետք էր էլի մի խոսքով, ուժի մասին, միավորմը, մի ասնակարության մասին։ Իսկ ես տարին ծույս տվեց, որ մենք մեր երիտասարդների վրա մեծ հույսեր ունենք չկապած, փոխվեցին մի տեսակ։ Չի, ես հավատում եմ երիտասարդությանը, ինչ-որ լավ բանկա երիտասարդների մեջ է, ջարդում են նրանց, փշրում են, ճիշտան, նրանք էլ գալիս են ալիքը խփում է, ժայռի հետ է գրում, բայց նրանց մեջ են, հիմնականում մեր ժողովուրդ վրա ասում ենք երիտասարդներին, նրանք են անում, նրանք այնպիսի բաներ են անում, որ մենք տեղեկել չենք։ Իսկ նրանց թևավորելու, նրանց ուժ տալու, ձեր տարբերակը ո՞րն է։ Չեմ կարող ես նրանց թևավորել, նրանք ինձ թևավորում։ Նրանք պիտի ազատ թողնել, ազատ պիտի թողնել, պիտի ցույց տալ նրանց, ոչնչացնում են, վերացնում են, ծածկում են, վերջի վերջով դուք նայեցիք այս որորդների համագումարը, բոլորս էլ մասնակից էին, ոնց որ դահլիճում նստած, եսակ ինչ եղավ, ես ուշ չուրեի, թե մեր երկրում այդքան խելոք մարդիկ կա, ամենախելոք մարդը Գորբաչովը, բայց տեսակ ինչքան խելքեր երևաց, փակցնում են դրան, կորցնում են, ծածկում են, հնարավորություն տվեց այդ մարդիկ գլուխները բարձրացրին և ժողովրդը տեսավ, ինչքան կլինեն այդքան, ինչքան այդպիսի մարդիկ կլինեն, իսկական մտածող, ստեղծագործող երիտասարդության չեն թողնում, բոլոր բնագավառներում, բոլոր բացառություն չկա, հազվագյուտ կարող ագրականության մեջ, արվեստի մեջ գլուխ, մեկը, ճեղքի բարձրանալ։ Իսկ եթե դա վերատեղայնացնենք գրական ասպարեզին, մենք մեծ սպասելիքներ ունենք երիտասարդ,
Գրականությունը այնպիսի բանը, որ դա գիտություն չէ էլի, որ անվեճ ընթացքի մեջ զարգանա։ Գրականությունը կարող է 100 տարի անկում ապրի։ Շատ հնարավոր է չլինեն, շատ հնարավոր է որ լինեն։ Ինձ թվում է երկար չի տևի, կլինեն անպայման։ Նշանակում եմ մի միջոց կա հիմա, որ մենք դեռ այդքան էլ ուրախանալու առիթներ չունենք, երբ ասում ենք կլինեն դեռ։ Կան այդ եղածների մեջ ես կերպարներ չեմ գտնում, անհատականություններ չեմ գտնում։ Գրում են շատ լավ բանաստեղծություններ, գուցե ավելի լավ բանաստեղծություն գրեն կա Տերյանը, քան Չարենցը մեկ, երկու, երեք, հավաքեց չինես մի անտոլոգիա, բայց բանաստեղծի կերպար, անհատականություն, ես քիչ եմ տեսնում համարը։ Կարևորը այն է, որ դու խոսես մարդկային լեզվով, քո ազգի ամենահասարակ մարդկային, ինչպես մարդիկ խոսում են այդ սրույցի լեզվով, և ավելորդ խոսքեր չասես, ամենակարևորը դա է, եթե դու ավելորդ խոսք չես ասում, իսկ նրանք կանում են, որ թե մարդիկ էսպես է խոսում, էսպես չեն խոսում, իսկ ինչու, ամպերը դանդաղ ուղտերի նման նորեն ջուր խմած ձորից բարձրանում, մարդը էսպես կխոսի, էլ Թումանյան նրանց պես չի խոսում, մի խոսքով։ Կավելացնեմ այս բանը, ամեն բանաստեղծ բերում է ժողովրդի մի նոր գույնը, ժողովուրդը անսահման գույներ ու երանգներ ունի իր մեջ, որը ինքը չի կարող բացել ու տեսնի։ Ամեն բանաստեղծ բերում է ժողովուրդի մի գույնը, մեծերը Չարենցի պես է կարող մի 10 գույն բերի, ժողովուրդի 10 գույնը և 10 երանգը, ենթադրենք, ես մի գույն, բայց այդ գույնը ժողովուրդին է և նա միջապես ընդունում է, երբ որ երկու հոգի իրար նման են, ժողովուրդ չի ընդունում, մեկին է ընդունում, որովհետև դա իրենն է, այն մյուսը կրկնված է։ Տարիներով սովորել ենք դպրոցական դասագրքերում դասականների կոնցեպտը։ Դասագիրքը կազմել է Ղազարոս Սահակյանը, դասագիրքը կազմել է Հովհաննես Թումանյանը, հիմի կազմումը չգիտեմ ինչ որ մինիստրությունում աշխատող մեկը, որ ոչ չգիտի, այսինքն Հակոբ Հակոբյանը լսել, կլասիկը նա է, պիտի գրի, մի զարդ տվեք Ցարիգահին, չեմ անում։ Դասագրքերում երեխայի ճաշակի մասին չեն մտածել, մենակ վերցրել են գաղապարական դասերակչական կողմը, դես բանաստեղծությունը ինչ կարող է դասերակել երեխային, չեն իմանում, որ մի բանով այդ դասերակությունը նրան չի հետաքրքրել, նրան հետաքրքրել է գեղեցկությունը, երեխային գեղեցկություն սովորեցրու և գեղեցկությունը հասկանալ ու ճանաչել սովորեցրու, սա մեծագույն դասերակությունը կլինի երեխայի համար, բայց այդ բոլորը մեր դասագրքերից Վերջի տարիները մտցնում են գոնե այդ լավ գործերից, բայց ես առհասարակ միշտ խուսափել եմ, երբ ինձ ասել են օրացույցում քո բանաստեղծությունը կա, ասեմ չասեք որնա, գիտեմ որ ամենավատը պիտի լինի, կամ դասագրքում, նույնպես ամենավատը, պիտի ջոկեն տնեն, պարզ չի, կամ Հայաստանը մի տոնի վերցնում է 30 տվի գրած բանաստեղծությունից գրում, տակնել ամսաթիվ չի գրում, դա այդ օրը դրան պետք է, չի իմանում որ խայտառակեց ինձ, սենց բաները կա։ Կծիկ-կծիկ սարեր, գիրջեր պարան-պարան, շարան-շարան ժայրեր, քարափուկերց, վերհուշերս կրկին ախինձ այն տեղ տարան, լեռնաշխարը տարան այն երկնամերց, իմ նախնիներն այն տեղ ապրում էին, մեռնում, ապրում էին աղկատ, մեռնում հարուստ, գրաստ էին բառնում, գրաստ էին դառնում, ու վաստակում մի կերպ հաց ու հագուստ, աղոտք էին անում, ու բախտ էին բանում թազբեհների վրա և ապի մեջ, քարապների քիմքին կորեք էին ծանում և շիվ էին տնկում քարապի մեջ, հույսեր էին թաղում, հոգսեր էին քաղում, և հող էին մաղում ձերքերով բիրդ, և քար էին աղում, և կավ էին շաղում, և շաղախին խառնում կորովուսի, օգնում էին իրար, օրտնում էին իրար, զրույց էին անում Աստծո հետ սուտ, ցելեր էին կախում սարալան ջերնի վար, գութան էին անում և կալուկուտ, եզանվզից հուլունք ու զանգ էին կախում, պահում էին եզան պատիվը թանք, պոչին կանաչ կարմիր թելեր էին կապում, տանճակատին միշտ կար եզան մի գանք,
կռիվ էին տալիս, կռիվ էին շահում և գլխատում էին հողմերը ցուրտ, մանուկ էին պահում և տուն էին պահում, աշխար էին պահում ու ժողովուրդ, սեորերի համար պաշար էին բռնում ու հեգնելով ամեն ոխ ու ոչիր, կտուրների վրա երկինք էին փռում, աղուն էին փռում չաման ու չիր, մասուր էին փռում ու սիրտ էին փռում, հավատ էին փռում ոսպ ու հաճար, թաղից էին փռում, ժպիտ էին փռում, հրավերքի խոստում բախտի պաշար, իմ նախնիներն այնտեղ սամի էին խազում և լուծ էին քաշում եզան հետ խեղճ, և ապրում են հիմա ու հեքիաթ են ասում իմ հուշերի հարուստ տերության մեջ, վերհուշերս կրկին ախ ինձ այնտեղ տարան, լեռնաշխարը տարան այն երկնամերձ, կծիկ-կծիկ սարեր, կիրճեր պարան-պարան, շարան-շարան ժայռեր, կարապ ու կերծ։ Բնությունը միջոց է ինձ համար, որհետև ավելի լավ գիտեմ, գարն առած եմ եղել, տավ առած եմ եղել, գյուղի երեխան, ժամանակ էսպես, վայրենի, այ քանի անգամ էս սարեցած ինքս ոտո բարձրած էլ իջել եմ։ Դրանք են իմ միջոցները, իմ միտքը մարդու մասին եղած, իմ զգացմունքները արտահայտելու, իմ միջոցն է դա, ոչ թե դա նպատակը ես բնություն նկարագրեմ, պետքս չի։ Դա ամեն մեկի տակ մի բան ասված է այդ բնության հարցերում, ինպես որ բնությունը չի իմ նպատակը, թեկուզ շատ եմ սիրում բնությունը և շատ բարձր բան է, դու վերջի բան ասեղթյունը կարունում, որ կյանքումս չեմ ասել ինքսս բան ասեղթ, ոչ էլ գրել եմ, դու ամոթ է էլ, բայց ես անգամ գրեցի կյախր, այն ժամանակ, որ քար ու քերծը մարդ էր ինձ համար, ես էլ քար ու քերծ էի, այդ ժամանակ արդեն ինձ բանաստեղծ էի, երբ որ այդ հանգամանքը կա, երբ որ նա քեզ համար մարդ է, դու էլ արդեն քար ես, արդեն տեղից սկսվում է, բնության հետ այդ հարաբերությունն է բերում հասցնում դրան, որ այդ միջոցներն են, եթե ապրած լինի մի մեծ քաղաքում, ուրիշ գուցե քաղաքային երևույթները դառնային ինձ համար միջոցներ արտահայտելու, որտեղ անցել է քո մանկություն, ասենք առաջի 10 տարին, ստեղից է, չէ, ձևավորվում մարդ, բոլոր մազարմատներով աշխարհը մտնում է քո մեջ, դու տեղը չես մտել, այս բնության միջոցով է մտել, ոնց կարող եմ ասել։ Իսկ այդ պահը ինչպես է գալիս, դա երևի նկատելի չի, ինձ համար նկատելի չի, երբ արդեն զգացողությունը դառնում է տող, բար, խոսք։ Ես էլ չեմ մնում, ինչպես է լինում, հա, միանգամից։ Մի անգամից տողը եկավ, դա առաջի տողը կլնի, վերջինի կլնի, թե միջից մի տող կլնի, այդ մոսին էլ ունեմ բանաստեղծում, դա արդեն աստծու տվածն է, եթե դու կարողացար դրան հավասար քո միտքը ասել, ուրեմն դու աստծուն հավասարվեցիր, կարող առաջի տողը լինի, մնացածը թույլը ստացվեն բան չտեղ, մի անգամից է գալիս տողը, ինձնից փրկվելու մի հնար ճարել չեմ կարողանում, ինձնից փրկվելու մի հնար ճարել չեմ կարողանում, բաշխվելու բաղձանք քեզ հաղթահարել չեմ կարողանում, ամեն հատուցում հրամայական է դառնում նոր պարտքի և անվերջ աճով պարտքերս մարել չեմ կարողանում։ Անվերջ աճով, այսինքն դուք իսկապես գտնում եք, որ դես շատ պարտք ունեք։ Ամեն մի, երբ որ պարտքը տալիս ես արվեստի մեջ, ամեն մի տված պարտքը նոր հրամայական է, հաջող բան ես արել, պիտի մի ավելի հաջողն անես, չես կարող դրանով դադարել, ես ասաց, անպայման հրամայական է, ու դրանով չի մարում, մեկ թվում է թե վերջացավ ամեն ինչ, արդեն պարտքը տվել ես, մեկ տեսնես չէ, շատ բան կատարվում դեռ։ Մեր հեղինակներին, հատկապես դասական հեղինակներին լավ ճանաչելու համար իրենց նամակները, և իրենց ստացած նամակները, և իրենց ուրիշներին հասցեագրած նամակները
շատ բան են ասում նրանց կյանքի մասին, մտածողության մասին, իրենց բնավորության մասին, իրենց ընտանիքների մասին, իրենց ամենաինտիմ, ամենամտերիմ զգացումների մասին։ Նամակը ուղղակի գրական ժանր էր, որ իրեն վերացավ։ Գրական ժանրը այնքանով, որ ես հիշում եմ Տերյանի մի նամակը, որ ես նախորդ նամակս չուղարկեցի, որովհետև դեռ չեմ մշակել։ Կնշանակի այդ նամակի վրա էլ նստել, մշակել են ինչպես իրենց գեղարվեստական գործերը, որ շատ կարևոր են համարել իրենց ստեղծագործության համար և համարել են իրենց ստեղծագործության մի մասը, շատ կարևոր։ Այդ նամակներով մենք շատ ավելի լայն ենք ճանաչում, հատկապես դասական հեղինակներին, որոնց ասենք Շալվարի կարկատանն էլ մեզ հետաքրքիր է, գիտեք, թե Թումանյանի պես մարդը ինչպես էր հանկարծ իր Շալվարը կարկատած, շատ հետաքրքիր է դա, գիտեք ինչ, այդ ընդհանուր ակադեմիական հրատարակություններում բաներ են տպում, երբեմն ասում ենք ավելորդ է, Թումանյանը այսպիսի բան ինչի է գրել, կամ եթե գրել է ինչի եք տպագրում, բայց բոլոր դեպքերում Պուշկինը մի խոսք ունի, ասում է, մեծ գրողի, ասում է, պարտքերի ցուցակներ ինձ հետաքրքիր է, թե ես ինչ կոթողը մի գիշերում ստեղծելուց հետո այդ նույն ձեռքով ինչպես է նստել այդ պարտքերի ցուցակը գրել։ Նամակները այսքան մտերիմ բաց են անում մարդուն, և ոչ մի նույնիսկ կենսագրական նոթեր, որևէ պատմություն նրանց մասին այդքան հեղինակի ներքինը չի բացում մեզ համար, ինչքան նամակը, ամենամտերիմ բաները։ Նամակները հասան մեր ժամանակում Ստեփան Զորյան, Մահարիկ, Պարուր Սևակով նամակները վերացան։ Պարուր Սևակի արխիվում կարող ենք հազարավոր նամակներ գտնել, որից հետո որևէ մեկի մոտ որևէ նամակ դժվարտ է գտնես։ Օրինակ ինձնից որևէ մեկը նամակ ունի, թե չգիտեմ, պահ հասկալ ունի, թե չէ, ինձ մոտ կան Զորյանի նամակները, կան Սևակից, ընդամենը մի նամակ եմ պահել, Իսահակյանի նամակը կա, որոնք… Դուք էլ եք դատարկ գրելուց։ Ես չեմ գրել համարյա, ես նամակագրություն ունեցել եմ միայն Զորյանի հետ, նույնիսկ Պարուր Սևակը վրա, ընդամենը մի նամակ ենց գրել, դրա պատասխանը ես չեմ գրել։ Ինպես որ են գլխից ծույլ էի նամակի հարցում, բայց շատ կարևոր ժանր էր, որը վերացավ, հեռախոսը, ինքնաթիռը, այդ արագությունը, հեռագիրը, բան, այդ բոլորը վերացրին այդ հրաշալի ժանրը։ Այդ տարօրինակ չի թվա, եթե ասեմ, երբեմն որևէ հեղինակի նամակները ավելի մեծ հետաքրքրությամբ եմ կարդում, քան նրա ստեղծագործությունները, բայց դա դժբախտաբար վերացավ, և ես ոչ մի հույս էլ չունեմ, թե երբևէ կվերականգնի նամակի ժանրը, որպեսզի մենք գնալուց հետո, եթե կարևոր հեղինակ է, ինչ-որ մեծ բան է մեզ համար թողել, իմանանք, թե այդ մարդը ինչպես է ապրել, ինչ է մտածել, ինչ է կերել, ինչ է խմել, նույնիսկ, չենք կարող, ինչքան հետաքրքիր է մարդ մի նամակ ունենալ, նարեկացուց տեսնենք, թե ինչպես է չկնել և այդ գործը ստեղծել, չունենք, ինչքան ծավալի է, իսկ մեզնից ավելի մոտիկներից նամակներ կան, որոնք շատ բարձում են Կոմիտասի նամակները, բանը, զգում ես, թե ինչ վիտխարի կերպար է, ինչպիսի հասարակական մեծ մտածողություն ունի, քաղաքական ինչ միտք ունի, ինչ դիվանագիտական խաղեր ունի, հոյակապը չէ, այդ առանց նամակների մենք չենք կարող, Կոմիտասը երկագրել, ոմանք էլ ասում են, ուղղակի ժողովրդի երկը մշակել է, և հարցը դրանով կփակվեր, բայց պարզվում է հենց իր նամակներից է պարզվում, թե ինչպես է ինքը ստեղծել այդ ժողովրդականի հիմքի վրա, ինչպես է օտարամոլությունից ազատել, և բարերից, և մեղեդիները, բանը, բոլոր օտարամոլ ազատել, առանց այդ նամակների դժվար կլիներ նաև Կոմիտասին հասկանալ։ Մի դժբախտաբար այդ ժանրը կորչում է, ինչպես է վիճում է, պոեմի ժանրն էլ կորած է, բայց պոեմը վերջին հաշվով եվրոպացիկ բանաստեղծությունն են պոեմ ասում, մենք էլ մեր կարծիքով պոեմը պիտի դառնա վեպ, պոեմը պիտի դառնա
դրամա, պոեմը պիտի դառնա, ինչ ասես։ Բայց մեր ժամանակակից պոեմները շատ-շատ կարող ես դարձնել հոդված, լավագույն դեպքում, եթե ուզես ուրիշ ժանրի փոխել, չէ՞, խոսքեր են։ 40-ից կարդում ես, կամ 10,000 տող կարդում ես, բաներ ասում, ոչ մի շարժում չկա մարդկային հոգեբանություն, մարդկային կենսագրություն, մարդկային հարաբերություններ, այդ էլ կվերանա երևի։ Ես երբ որ հանգած համեմատում եք խոսքից խոսք բանահյուսությամբ անցած պատումները։ Բանահյուսության մասին էլ գիտեք ինչ, բանահյուսությունն էլ շատ կարևոր է, և վերջապես մեր ստեղծագործությունը բուն բոլոր ժողովուրդների է, իսկ հատկապես մեզ մոտ մեր վերջին հաշվում մեր բուն արվեստն էլ աճում է բանահյուսության հիման վրա։ Իսկ բանահյուսությունը ժողովրդին պետք է եղել, այսօր բանահյուսությունը ստեղծվել չի կարող։ Չի կարող, որովհետև ամեն ինչ պատրաստ տրվում է մարդու առաջ, աշխարի բոլոր երկերը, անգլիացու երկը, ֆրանսիացու երկը, մերը, մի ուրիշինը պատրաստ դիսկի վրա կամ ասենք ժապավենի վրա, նա հանգիստ լսում է, ոչ մտածելով, թե ինչպես է սա ստեղծվել։ Ինքը բացարձակապես ստեղծագործական ոչ մի բան չի ապրում, բայց այդ մարդիկ, որոնք կտրված են եկել գեղել գյուղերի իրարից, շրջանների իրարից, այդ ժամանակ մարդիկ զբաղվել են և իրենք ստեղծել են, ամեն մեկը իր պարը, տես Արտաշատի պար և Զանգեզուրի պար, տարբեր են պարերը, որտեղ իրարից այդքան հեռու, ամեն մեկը իր պարն է ստեղծել և իր բնավորությանը հատուկ պարը, պարզավոր լսելուց զգում ես, որ նա այնտեղ արձականքը լեռներից է զգում ու ձորերից, այստեղ տափաստանին։ Այդ բոլոր տարբերությունները եղել են, մարդիկ իրենց բնավորության հիման վրա ստեղծել են իրենց հեքիաթը, իրենց երգը, իրենց պարը, և այսպես ստեղծվել է մեր գեղեցիկ բանահյուսությունը, որի հիման վրա դուրս եկել մեր ամբողջ դասական քաղաքականությունը։ Հիմի կստեղծվի արդյոք դա, բայց հետագայում ինչի հիման վրա պիտի ստեղծվի մեր արվեստը, եղածի երևի, ինչ է նշանակում մոդեռն, երբ որ ես բանաստեղծությունը գրում եմ և դա արդեն նախորդներից ոչ մեկի կրկնություն չի, ուրեմն նոր խոսք է։ Եվ չէ չէ կարող է միտքը, դա ուզում էր առաջացնել, ոչ թե չափի և ձևի տարբերություն դնի, դա… Դե եթե կարելի լինի, յապոնացիներն էլ են արել արևելքում, դա ոչ մի նորություն չի, 400 տարի մեկ ամեն ինչ կրկնում է նորից, լրիվ կրկնում է, 200 տարի մեկ կրկնում է, 400 լրիվ, հագուստի ձևի սկսած, մինչ է բանաստեղծության ձևը, դա էլ նորություն չի աշխարում։ Յապոնացիներն ու երեք տողով առանց հանգի, բայց բան ունի ասելու, երբ որ կոմ միտքը, կո զգացումը բանաստեղծական, այնտեղ ուրիշ ոչ մի բան պետք չի, բայց դե հետո ինչպես է ասենք թե չափը, հանգը, դրանք մենակ սովորական բաներ չեն, դրանք ստեղծում են տրամադրություն, դրանք ստեղծում են մեղեդի, իսկ մեղեդին հետը բերում է տրամադրություն ու միտք, դրանք դժվար եմ հասկացունում, այս ժամանակին շատ եմ խոսել, ասենք Ռազմիկ Դավոյանի սերնդի հետ, կանչում էի, ժամերով նստացնում էի, ինքս էլ հիրասիրում էի, ծախս է խոսում, թե այսպես չի, որ դուք անում եք, հեշտ է վերցնել ու ծիծաղել Իսահակյանի վրա, բայց իսկ Իսահակյանը սովորական բան չէր, այս շամպան, ոլոր, մոլոր, Սևծովի, բոլորի կերտա, Չուշան Յարս ինձ թողել, ինտեղի հետ ուր կերտա, հասկանում ես ինչ ասում, երբ որ այս շամպան, ոլոր, մոլոր, Սևծովի, բոլոր կերտա, ես պատկերացնում եմ մի ճանապարհ և գնում եմ մինչև Սևծով, սա այս Սևծովի մասին չի, Չոռնի Մորին չի, այլ Սևծովի, ճանապարհը ծովն անցնում է, տեսնում եմ, ծովից են կողմել եմ այդ ճանապարհը տեսնում, այնպիսի մի տարածություն իմ առաջ բացում, հասարակ բարերով, և տեսնում եմ այդ ճամպի ծարին նստած է մեծ փիլիսոփամարդ, այդ էլ եմ տեսնում, ուրիշ կերպ չէր կարող այդ ձևով խոսի, արդեն ինքը բանաստեղության ոչ թե չափ, այլ մեղեդին ինքը թելադրում է այդ փիլիսոփայությունը նրա։ Եվ հետո բացադրում էի տեսիք, տարածությունը, բերում էի մի ուրիշ բանաստեղծի օրինակ, ուզում եք առանց Իսահակյանի բառը փոխելու, որև է բառը,
դարձնեմ ես ինչի բանաստեղծությունը, այսինքն արվեստի փաստը դարձնեմ կենսական փաստ, ոլոր մոլոր աշճամփան կերտա բոլոր սև ծովի, այսինքն ստացվեց, որ մի ճանապարհ կա, որ դեպի սև ծովա տանում, ուրիշ ոչինչ չես զգում, չէ՞, եւ հետո երբ որ ասում եմ ոլոր մոլոր աշճամփան, առաջ պատ է քաշում, ոլոր մոլոր աշճամփան առաջ պատ քաշեց, բայց աշճամփան ոլոր մոլոր ինձ տանում է, չեմ անում աշխարհի մյուս ծայրը, պատկերացնում եք, ես բացադրում եմ իրենց, թե դա ինչ ա նշանակում, շատ բաներ, այս սրանք բոլորը սկզբից չի եղել, հետո է ձեռք բերվել, անհրաժեշտ է եղել, որ ձեռք բերվի, շնչանք ասել, դա նախ աշխատանքային տրամադրությունն է, և դու հղացում ունենալը, եթե աշխատանքային տրամադրություն ես չունեմ, սպանես նամակ գրել չեմ կարող, մի հոդվածի տող գրել չեմ կարող, այդ ժամանակ ինչ բանաստեղծության մասին կարող է խոսքնել, տրամադրություն պիտի լինի, ես չի պատահել, որ չես կարող մի նամակ գրել, թղթակից ա ես էլ եմ եղել, թերթում աշխատել եմ, պետքա պիտի մի զառով մի բան անես, բանաստեղծություններ էլ եմ գրել, այդպես իմի զզվում, իմի ինչ անեմ ես, Սահյան, այն մենք գիտենք Բանաստեղ Սահյան, գիտենք Մարդ Սահյանը, բայց մենք շատ գիտենք։ Բանաստեղ Սահյանը նույն Մարդ Սահյանն է, այն տարբերությամբ, որ բանաստեղծությունը չի ծխում, չի խմում, կնոջ վրա չի ջղայնանում, ուշ չի տուն գալիս, չեմ անում ընդեղ, գլուխը չի ցավում, չի հիվանդանում, իսկ մարդը հիվանդանում է, Սահյանը, մարդը, բանաստեղծը չի, այսքան տարբերություն կա, բայց դրանք նույն, իմ կարծիքով նույն բանն են, նույն երևույթն են, եթե ինչ որտեղ ժողովուրդը ինչ ճանաչում է, բանաստեղծությամբ է ճանաչում, տեսնում ես մարդը ժողովրդին չի դավաճանի, որ ես մարդը ինքը իրեն ցուցադրող մարդ չի, որ այդ մարդ նրանով են իմանում, թե իմ կենսագրությունից, իմ կենսագրությունը ոչինչ չգիտի, հիմի տարբերությունը դա է, այդպես, միայն այդպես, իսկ դեք ասեն ինքը քաղաքներում ապրել ինչի է գյուղի մասին, դա էլ պիտի իմանալ, մենք բոլորս պանդուխտ ենք, ծննդավայրից քշված Բաքվի պես մի քաղաք, հետո Երևանի պես քաղաք ինձ օտար, ես միշտ եղել եմ պանդուխտ, եւ հեռվից պարզավոր այդ կարոտը պիտի դրան կարտացնեին իմ մեջ, դա պիտի պահվեր եւ ես դրանց մեջ պիտի արտահայտվեի, այդ պանդուխտի հոգեբանությունը շատ գեղեցիկ երևում է այդտեղ, որ ես մարդը հայրենիք չունի, ծննդավայրին օտարացած, ինքը իրենից օտարացած, չէ՞ կզգում ինչ ա կատարվել, պատկերացնենք, դե դա ժամանակին պիտի կար լինեն մարդիկ, որոնք հատուկ ուսումնասիրեն ձեր գործերը, ու մեկը դիսերտացիա պետք է գրի, մեկը ինչ-որ բան, հետաքրքիր է, ձեր միակ պահանջը, առաջին պահանջը նրանցից, այդ օրինակ մարդկանցից ո՞ր է կլինի։ Ոչ մի պահանջ չունեմ, թող հասկանան ինչպես ես գրել եմ, երբեմն քննադատը ավելի ճիշտ է հասկանում, եթե հասկացող է, ինձ մոտ այսպես ենթագիտակցական պանով թելադրվել է տողը ես գրել եմ առանց հասկանալու, լինում է, քննադատը հասկացել է, քննադատը նաև, որ հեղինակի այդ մութ ծալքերը, ամենամութ հղացումները գլխի ինքը հասկանա, եթե հասկացավ քննադատը, եթե չէ վերցնելու է քո բանաստեղծությունը, հեղինակը ուզում է ասել, ուզել 5-րդ դասարանի դասատուն, նա ասել է էլի, հիմի, եթե նա դա հասկանալու է, ուրեմն նա ինձ լավ է հասկանում, ինքը ավելի լավ կբացադրի, քան ես, համոզված եմ, երբեմն երբ իմ բանաստեղծությունները բացադրելուց սխալում եմ, զգում եմ ճիշտը, բայց բացադրելուց միշտ սխալ եմ լինում, չեմ կարողանում, քանի ջահել էի, նոր բանաստեղծությունները կարդում էի ընկերներիս, նույնիսկ անծանոթների, եւ այդպես կարդալով անգիր էի անում, անգիր էի անում, հետո որ ջահել ժամանակ հանդիպման են կանչում, գնում ես, մարդ ես էլի, կարդում էի այդ ժամանակ, բեմերից էլ էի կարդում, որտեղ Շիրազը կարդ չէ, Շիրազի մոտ ինչ կարդաս, Շիրազը մեր կնար, արդեն ամեն ինչ ոչնչանալու էր, բայց եղել է, որ միասին, միաս, երբ որ երկուսով էինք ոչինչ, դու ուզեցիր, որ ես քեզ տիրություն անեմ, ես անտեր մնամ, ամեն ինչ տամ, տեղը ոչինչ չառնեմ ու քեզ ընկեր մնամ, դու իմ արև նռավ եւ ուզեցիր, որ ես շնորհակալ լինեմ, ես անարև մնամ, բայց քո բախտի համար արևակալ լինեմ, դու ուզեցիր, որ ես քեզ թողնեմ ու գնամ, բայց եմ քոնը լինեմ,
արցունքի մեջ մնամ, ուսկի մեջ մնամ եւ քո տոնը լինեմ։ Դու ուզեցիր, որ ես փոխվեմ հազար անգամ, բայց եւ հինը լինեմ։ Քեզ ուրիշին տվիր եւ չուզեցիր անգամ, որ ես իմը լինեմ։ Դու ուզեցիր, որ ինձ քո մեղքերով չափեմ ու մեղքի տակ մնամ, քո մեղքերի վրա իմ աչքերը փակեմ եւ անգիտակ մնամ։ Գուշակեցեք, խնդրեմ մարգարեներ, հիմա ես ձեր ճորտը լինեմ, թե մինչև երբ պիտի ես իմ տան մեջ միակ ավելորդը լինեմ։ Ցանկությունը ձեզ, որ մայրամուտը դիմավորեց լերանգակաթին, լերանգակաթին օրնուշ է մտնում։ Հիմա այդ լերանգակաթին հասած եւ որվա ուշ մտնելը սպասող մարդը, ընդհանրապես մարդը, ինչ կարոտնի ամենաշատ կունենա իր մեջ, ինչ ափսոսանք, ինչ հերացում։ Չեմ կարող ասել, ամեն մարդ ափսոսա, թե այս աշխարհը ինչպես են թողնում գնամ։ Իսկ պարզապես ուզում գնալու, ոչ մի պարտ չմնամ այս աշխարհքին, ոչ մի բանով պարտ չմնամ, այսինքն հետս բան չտանեմ, ինչ որ կա թողնեմ, այս ուրիշ բան ինչ կտածեցի։ Եվ իմ մտածում եմ կիսատ գործերս ընդհանրացնել, ժամանակն է արդեն այդ մասին մտածելու, եւ ինչ որ մեջս կա ասել, վերջացնել, պարտ չմնալ։ Իմ մանկությունը վաղուց կորել է, վաղուց դարձել է հեքիաթ ու հուշ, բայց երբ հնչում է ձեր հորովելը, կրկին մանուկ եմ դառնում քնքուշ, սրտագին երգերն ինձ միշտ թովել են, հրճվանք են տվել ինձ թևավոր, բայց նվիրական ձեր հորովելը բոլոր երգերից ջինջ է ու խոր։ Ես ամենքի չափ կյանքը գովել եմ եւ հաշտ եմ ապրել իմ բախտի հետ։ Ահ, հայրենաշունչ ձեր հորովելը բոլոր երկերից ջինջ է ու խոր։ Ձեր փառքի համար փույթ չեմ մեռնելը, իմաստուն հայրեր հայոց երկրի, ձեր հորովելը, ձեր հորովելը, ձեր հորովելը թող երկարի։